Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում, հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգ դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Գրքին բարի երեկո։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես դիմավորեք խնդրեմ։ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ներքին գործերի նախարար գեներալ Վահե Մեսրոպյան։ Բարի երեկո։ Բայց ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Մեսրոպյան, հրավերին ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ես ուզում եմ, որ մենք սկսենք մեր խոսակցությունը ձեր նախնական կրթությունից, եթե կարելի է։ Ես ավարտել եմ Երևանի Խաչատուրաբովյանի անվան թիվ 2-րդ միջնակարգ դպրոցը։ Այնուհետև ընդունվել եմ համալսարան ավարտելով երկրաբանական ֆակուլտետը, ինժեներ երկրաբան, հիդրոերկրաբան մասնագիտությամբ։ Շատ լավ։ Դեռ դպրոցական տարիներին արդեն զգում էիք, որ պիտի երկրաբանությամբ զբաղվեք։ Կարսերը դեպի, թե կոմունիստների ժամանակ, որովհետև կար այսպիսի բան, գնում էին, գործերը տալիս էին համալսարան կամ պոլիտեխնիկական ինստիտուտ, հետո բալերի, աչոկների, հա, ինչպես հիշում եք, այդ տերմինները դիտավորել եմ օգտագործում, որ մեր հերոստատիկովին հայտնի լինի, այդ պատճառով հանկարծ ընկնում էին մեկ այլ ֆակուլտետ։ Այդպես պատահեց, թե դուք ընտրել էիք արդեն։ Պապայիս ընկերները երկրաբան էին եւ իրենց հետ բավականին զրույցներից հետո այդպես հանկարծ ընտրեցի, հետո իմացա, որ ինչ գնացի համալսարան, մի հատ հետար գրվեցի, գնացի պոլիտեխնիկ, մի հատ տեսնեմ շենքը, ինչպիսի հարմարություններ բան, եւ սիրահարվեցի համալսարանի վրա, ուզում եմ պոլիտեխնիկ, ուզում եմ ճարտարապետ դառնալ, բայց հետո որոշեցի, որ չէ, պոլիտեխնիկը ինձ համար անշուք է, ես համալսարան պիտի գնամ, ծուր։ Շատ լավ։ Եվ ուսումնասիրեցի երկրաբանություն։ Այնուհետև աշխատանքի անցակ անցա հայ հիդրոնախագիծ ինստիտուտում, որի գլխավոր ինստիտուտը Մոսկվայում էր, բոլոր հանրապետություններում եւ մեծ քաղաքներում ուներ իր բաժանմունքները։ Այնտեղ ես բավական աշխատանք տարա, իմ ամենամեծ աշխատանքը եղավ, որ ազատի ջրամբարից վերև մի նոր ջրամբար էր նախատեսվում, այդ ջրամբարի ամբողջ ինժեներ-երկրաբանական հանույթ, այսինքն քարտեզի պատրաստումը իմ աշխատանքն է, որը որ չնայած ավարտվեց, կատարվեց ամեն ինչ նորմալ, բայց հետո չկարողացանք դա իրականացնել։ Շահագործման, այսինքն չհանձնվեց, հա՞։ Կառուցվեց եւ չկառուցվեց, չկառուցվեց։ Մի քիչ, հա, ջրի կորուստ ներկա շատ, դրա համար այդ թողեցին հետագայում,
բայց հետագայում էլ կառավարությունը փոխվեց։ Այո։ Եվ ջրամբարներ կառուցելը արդեն շատ ավելի բարդ։ Դա 100 ջրամբարների այդպիսի ծրագրի մեջ էր, որ պետքա կառուցվեր։ Իսկ ձեր մոսկովյան կրթության մասին ինչ կասեք։ Ես հետո ընդունվել եմ ջրային խնդիրների գիտահետազոտական ինստիտուտ, որպես կրտսեր գիտաշխատող։ Ընդունվել եմ ասպիրանտուրա Մոսկվայի գոշմեր գիդրոտեխնիկի միլարացի։ Այո, այո։ Գիտահետազոտական ինստիտուտ, հիդրոտեխնիկա և միլարացի գիտահետազոտական ինստիտուտում։ Բայց չպաշտպանեցի, որտև քաղաքական պայքարին վրա այսպես սևեռվեց, հա, 88 թվականին ես Մոսկվայում էի, 2 առաջ ամսի 16-ին դեղ է Մոսկվա, ունտեղ զանգանում եմ կնոջս, որ տեղավորվել եմ, այսպես, բասմաս, այստեղ գիտես միտինգներ, ցույցեր, ժողովուրդ խառնված, ինչ-որ սենց հարցեր, բան, հա, ես չնայած ընդեղ մնացի, ասենք իմ պաշտպանությունը տեղի ունեցավ ամբիոնում, պետք է գայի հետ գնայի մայիսին ծեղսավետում, պետք է պաշտպանեի, կներ են, հա, երուսաղեմի ռուսերեն, բարերի համար, երալեզու է, մենք հանգիստ կարողանում ենք անցում կատարել անգլերենի, ռուսերենի, ռուսերեն բարեր օգտագործել անգլերեն լեզվով, խնդրեմ, որ լեզու, որ մայիսին պետք է ծեղսավետում պաշտպանեին, սեպտեմբերին նախնականը, դեկտեմբերին արդեն պաշտպանեի, բայց լծվեցի քաղաքական պայքարին և այդպես այդ գիտական թեզը մնաց։ Շատ լավ։ Ես ինչ եմ ուզում հարցնել, ինչու ես հարցրեցի երկրորդ կրթության, որովհետև սա անմիջապես ջրամատակարարման ոլորտի ուսումնասիրություն էր, չէ, ինչպես դուք ասացիք։ Ես մտածում եմ գուցե առաջին ջրամբարի չկառուցվելու ջրի կորստի, գեր կորստի պատճառը մղեց, որպեսզի գաք և ուսումնասիրեք, տեսնեք, թե ինչն է պատճառը, որ չկառուցվում այն ջրամբարը, ինչու, որովհետև ես մեր հերոստատիտողին ասեմ, որ հիմա մեր խոսակցության ընթացքում դուք կհամոզվեք, թե Վահե Մեսրոպյանը ինչ նվիրյալ է իր գործի։ Ես մտածում եմ, որ առաջին գործը, քանի որ իրականություն չի դարձել, գուցե դուք այնքան եք նվիրվել ու ուզել եք անպայման իրականացնել, դրա համար փորձել եք բարձրագույն կրթությամբ։ Ճիշտ ես, Հովհանես ջան, այստեղ դու չգիտեիր, բայց ճիշտ կռահեցիր, որովհետև եթե ես պաշտպանեի, ինձ բանակ չէին զորակոչի։ Շատ լավ։ Դրա համար ես, որ չընդունեմ բանը, ինձ նախագահի հրաման կար, մինչև 45 տարեկան, բոլոր այն սպաները, ովքեր սովետական բանակում չեն ծառայել, զորակոչվում են բանը։ Եթե չեմ սխալվում։ Այո, այդ ժամանակ արդեն ես էլ չգիտեի, երբ որ ինձ կանչեցին բանը։ Բայց ես գիտեի, որ դու կապիտան ես։ Այդպես, այդպես կանչեցին, դե ես էլ չէի կարող, այն ժամանակ փախ էր, եթե հիշում եք, ավտոբուսներով հավաքում տանում էին, իսկ ես մեր ինստիտուտի այսպես ազատամարտիկների ջոկատի հրամանատարն էի և ես չէի կարող խուսափել։ Բնականաբար, բնականաբար։ Եվ սկսվեց 88-ը։ Այո։ Ու սկսվեց ձեր ակտիվ մասնակցությունը քաղաքական ամբողջ անցուդարձին, ամբողջ այդ փոփոխություններին։ Ես ուզում եմ այսպիսի հարց տալ, դուք մարքսիզմ, լենինիզմի փայլուն գիտակ եք, ինչու փայլուն, որովհետև ասեմ, որ Վահե Մեսրոպյանը ոսկե մեդալով է ավարտել, նա ուսումնասիրել է ամբողջ թեորիան, ամբողջ ուսմունքը գերազանց կերպով։ Ինչ կատարվեց ձերպես, որպես մարդ, որպես անհատ, որպես մարդ, որը կրում է այս ամենն իր մեջ, գիտի, հավատում է այս ուսմունքին գաղափարին ու հանկարծ ինքը պետք է այս ուսմունքից բարձր ավելի մի քայլ անի։ Արդյոք սա պատասխանատուի բան չէր, արդյոք դուք տեսնում եք ճանապարհը, ուր եք գնում, ուր ենք հասնելու։ Ահա, հետաքրքիր հարց է, ուրեմն երբ որ ես դարակաղաքագետ, այդ մարքսիզմի համասամբ ես ոչ թե մարքսիզմ-լենինի ուսմունքներն էի ուսումնասիրում, այլ դե որպես քաղաքագետ, և դա ինձ հետո պետք եկավ փաստորեն, երբ որ ես արդեն բանակից զորացրվեցի և եկա պատահաբար հայտնվեցի Ամերիկայում, և արդեն ժամանակ կար մտածելու և մտածում էի տարբեր հարցերի վերաբերյալ, ասենք իմ ընթերցողները գիտեն, որ իմ հոդվածները
ամենատարբեր ոլորտներին է վերաբերում, այն ինչին, որ ես տիրապետում եմ, և այդպես, քանի որ իմ մոտ հարցեր էին առաջացել շատ տարբեր հարցերի վերաբերյալ, ես այդպես սկսեցի լրագրողությամբ զբաղվել։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ հոդվածներին մենք կվերադառնանք կարճատև գովազդային դաթարից հետո։ Մնացեք մեզ հետ։ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա և այժմ ճիշտ պահն է շարունակելու մեր հարցազրույցը Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ներքին գործերի նախարար գեներալ Վահե Մեսրոպյանի հետ։ Պարոն Մեսրոպյան, մենք խոսեցինք հոդվածներից, որոնք դուք պարբերաբար ներկայացնում եք տարբեր թերթերին և նրանք մեծ հաջողությանն արժանանում ընթերցողի կողմից, ես ինքս ձեր ակտիվ ընթերցողներից մեկն եմ։ Այս գաղափարը, շնորհակալ եմ ես, սա առաջինն է, որ հավաքածում է հոդվածների, որ լույս տեսավ։ Ընդհանրապես կա այսպիսի գաղափար, անում են լրագրողները շատ հաճախ, գիտեք, այս հոդվածները իրենց մեջ մեր ժամանակակից պատմությունն են կրում ինձ համար։ Ընթերցելով ես հասկացա, որ եթե ինչ-որ բաց թողումներ ունեցել ես, օրինակ ես որպես դերասան չեմ հասցնում ֆիզիկապես շատ հետևել քաղաքական անցուդարձին, ես գիտեմ, որ դա լավ չէ, բայց վատ էլ չէ, որովհետև ես հասցնում եմ գոնե հետևել իմ աշխատանքին, բայց բոլոր բաց թողումներն ու ուշացումները կարելի է ձեռք բերել ընթերցելով այս հոդվածների հավաքածուն, և միանգամից ստացվում է, որ դու մի ամբողջ թերթերի տրցակ կարդացիր ընթերցելով ընդամենը այս գրքույկը։ Ես ուզում եմ ներկայացնել մեր հեռուստադիտողին, որպեսզի նրանք իմանան, ճանաչեն գրքույկը և կարողանան ձեռք բերել։ Պարոն Մեսրոպյան, ես ուզում եմ միանգամից անցնել երկրորդ գրքին, ինչ կասեք այս գրքի մասին, հա, որը կոչվում է «Վերանայել, վավերացնել, վերակերտել»։ Այո, իմաստը այդ «Վերանայել, վավերացնել, վերակերտել» վերաբերվում է Վիսունյան իրավարար վճռին, որ ամն 28-րդ նախագահ Վուդրո Վիսունը իրավարար վճիռ կայացրեց 1920 թվականի նոյեմբերի 22-ին, որով Արևմտյան Հայաստանի 4 գավառներ՝ Վանը, Բիթլիզը, Էրզրումը և Տրապիզոնը, որը նույնիսկ հայկական հողատարած չի եղել, այո, միանում է, այդ տարածները տրվում է Հայաստանին։ Այո, սա Վիլսոնի որոշումն է։ Այո, Վիլսոնի որոշումն է, ընդ որում ամբեկաների անժամանցելի խնդիր է, այսինքն սա պարտադիր է, դե յուր է, օրենքով մեզ տրված է այդ տարածքները, բայց մենք փաստացի չենք ստացել, հիմա մենք պայքարում ենք, որպեսզի ստանանք այդ տարածքները, հենց դրա համար է, որ պետք է վերանայել այդ
եւ այնտեղ Սևրի պայմանագիր կա եւ ռուս-թուրքական պայմանագիր վերանայեն, բավերացնեն եւ վերակերտենք մեր մեծ հայրենիքը։ Ես ուզում եմ ցույց տալ նաեւ այս գիրքը։ Հիշեք։ Ինչպես ասվում է, վերանայել, վավերացնել, վերակերտել։ Պարոն Մեսրոպյան, այս գիրքը հայերեն լեզվով է։ Հնարավոր է արդյոք տեսնել նրա թարգմանությունը անգլերեն լեզվով։ Որոշ հոդվածներ կա թարգմանված անգլերեն եւ տպվել է անգլա լեզու թերթերում։ Իսկ եթե հայտնվեն հոգատար հովանավորներ եւ փորձեն հովանավորել եւ անգլերեն եւ ռուսերեն տարբերակը, ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի ունենալ 3 տարբերակը մեկում։ Հա, մի գրքում կարելի է շատ, որովհետև սա շատ հետաքրքիր ու անհրաժեշտ պրոպագանդա է, որովհետև Վիլսոնի մասին է խոսքը։ Այո, ոչ թե մենք, այսպես ասած, հայերով ընտանիքով որոշել ենք վերադարձնել հողերը, մենք էլ ենք որոշել իհարկե, բայց սա Վիլսոնի որոշումն է եւ կարծում եմ, որ այո, պետք է հաշվի նստել էս ամենը։ Վերջերս մեր գիտությունների ակադեմիան, որը ղեկավարում է Սուրիկ Ղազարյանը, Ներգրժան Սուրեն Ղազարյանը, այո, ինքը ակադեմիայի կողմից պատվոգիր եւ ոսկե մեդալ լեր պատրաստել Վուդրովիսոնի տուն թանգարանի համար եւ ես հանձնեցի այդ մեդալը եւ պատվոգիրը, այո, նրանք ինձ հրավիրեցին, այդ տնորենը ինձ հրավիրեց, ասած դեկտեմբերի 28-ին Վուդրովիսոնի ծննդյան օրն է, նշելու ենք։ Այո։ Ես էլ մեծ աչքով գնացի։ Ահա։ Եվ ես այնտեղ փաստորեն դա պետական մակարդակով կազմակերպված միջոցառում էր։ Այո։ Ես այդ միջոցառմանը մեր պանջատիությունը հնչեցրի։ Եվ մեր ակադեմիայի կողմից նվիրեցիք ոսկե մեդալը եւ սերտիֆիկատը, պատվոգիրը։ Այո, բրավո։ Ինչպես ընդունվեց կառավարական մակարդակով, այո, կառավարական մակարդակով փաստորեն մենք հայտնել ենք մեր պանջատիրության մասին։ Այո։ Դե արձագանքներ չգիտեմ, եղավ թե չեղավ, ասենք թերթերում գրեցին թե չէ, որովհետեւ հաջորդ օրը ես արդեն մեկնել եմ այդտեղից։ Բայց ասենք ներկաները տեսան, լսեցին եւ մեր դեսպաններ ներկա։ Շատ լավ։ Ո դեսպանի հետ հետո խոսեցինք, ծանոթացանք, մեր գործերի մասին ինքը ավելի լավատերյակ դարձավ, քանս մինչ այդ էր։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ ոսկե մեդալն էլ պաշտոնապես կդրվի եւ կցուցադրվի, որովհետեւ դա մեր գիտությունների ակադեմիայի կողմից է տրվել։ Դե ինչ, ես որպես հայ հայտնում եմ իմ շնորհակալությունը եւ շնորհավորում եմ եւ ձեզ եւ մեր հարգարժան պարոն Ղազարյանին եւ նրա փոխտնօրեն Կարեն Խաչատրյանին եւ բոլորին, բոլոր այն խելացի ու նվիրյալ մարդկանց, ովքեր շարունակում են այս փայլուն ազգանվեր, ազգասիրական այս ջերմ գողափարը վերադարձնելու այն ամենը, ինչը որ մենք ցավ դա մեր առաքելությունն է, պաստորեն, այս հարցով առարկայական ոչ ոք չի զբաղվում, ասենք եղել են տեսաբաներ, դե հիմնականում սկզբից Արապապյանն է դրա մասին վերհանել, ամեն ինչը վերլուծել, գրել գիրք, թարգմանել եւ մենք շնորհակալ ենք իրեն, բայց առարկայական որ պետքա պայքարենք դրա վերադարձման համար, դա այդ աշխատանքները կատարում է վտանգի կառավարությունը վարչապետ Արամ Մկրտչյանի ղեկավարությամբ։ Գերազանց։ Եվ ես հիմա տեսնում եմ ձեր պատրաստվածությունը եւ նորից մտքով գնում եմ հետ ջրամբարի, չկայացած ջրամբարի եւ ապա նրա հետևանքների պատճառով ուսումնասիրելու ամբողջ դաշտը, եւ հիմա էլ տեսնում եմ, որ այս դաշտն եք փայլուն ուսումնասիրում, եւ վստահ եմ, որ այս մի ջրամբարը պետք է կարողանանք կառուցել բոլորս մի համառուժերով, լավ։ Պարոն Մեսրոպյան, այսպիսի հարց, ես ուզում եմ դե որ մենք խոսենք Արեմտյան Հայաստանի վտարանդի կառավարության աշխատանքների մասին, եւ ուզում եմ հարցնել, երբ է ստեղծվել եւ ինչքան հնարավոր է այսպես ընդարձակ, թեկուզ ընդարձակ, մեր հաղորդման ժամանակը այնպես չի, որ մենք կսահմանափակենք
պատմեք, խնդրում եմ, որովհետև հերոստատիտողին իսկապես հետաքրքրում է այս ամենը։ Կառույցը դե վաղուց է սկսվել 2004 թվականին Շուշիում ազատամարտիկների միջոցով, բայց որպես վտանգի կառավարություն հրճակվել է 2011 թվականի փետրվարի 4-ին։ Այո։ Եվ կառույցը, ասենք, ինչ աշխատանքներ, դե մենք ունենք ակադեմիա, ունենք Գերագույն իրավարարաճան, ունենք ազգային ժողով, ունենք պատգամավորներ, ունենք ներքին գործերի նախարար, գեներալ նախարարներ ունենք, այո, եւ կառավարության անդամներ ունենք, ես որպես մշակույթի մարդ անմիջապես հետաքրքրվեցի։ Ինչպիսին է Արևմտյան Հայաստանի մշակույթը։ Ուրեմն այհենց այդ հարցով ես կարող եմ մի երկու բան ասել, որ մենք զբաղվում ենք նաեւ մշակույթով։ Այո։ Մեր կառույցում է նաև Բագրատունյաց թագադիր խորհուրդը, Տիգրան Բագրատունու գլխավորությամբ, նա դիմել է մշակույթի նախարարությանը, որպեսզի լորվա բերդը հանձնեն Բագրատունյաց իշխանական տոհմին և վերադարձնեն այս։ Վերադարձնեն, հա, դե հուշագիր է ստորագրվելու այդ ան ժամկետ դատարվել է Բագրատունյանց տոհմին, որ մենք այնտեղ կարողանանք այդ մշակութային օջախը, այսպես ասած, պատշաճ ներկայացնել նաև զբոսաշրջիկներին։ Ուզում եմ հասկանալ մոտավորապես ծրագիրը, շատ մի մատնեք անակնկալը, բայց ուզում եմ հասկանալ, այն կվերակառուցվի, կգա մոտավորապես բնակելի վիճակի, բնակելի ինչու չեմ ասում, որ այդտեղ մարդիկ սկսեն բնակվել, բայց նկատի ունեմ այնտեղ հնարավոր կլինի ներկայացումներ խաղալ, համերգներ կազմակերպել եւ այլն, թե մտածում եք տարածքի մաքրման եւ այլն։ Առայժմ այդ ծրագիրը չենք մշակել, ինչ պետք է արվի այնտեղ, բայց ասենք, այս որ հուշագիրը ստորագրվի, դա մեզ հանձնեն, արդեն մենք ծրագիրը կներկայացնենք։ Վստահ եմ, վստահելով ձեր ճաշակին եւ ձեր մարդկային տեսակին ու մտածողությանը, վստահ եմ, որ այն չի վերածվի ուրիշ մի բանի որպես տարածք, չէ՞։ Մենք գիտակցում ենք, որ մեր պալատի հետ գործ ունենք, բերդի հետ գործ ունենք, այն պետք է միայն վերանորոգել իր ճարտարապետական տեսքը պահպանելով, քարերի հնությունը պահպանելով եւ հետո էլ արդեն ստեղծագործական ворակները պահպանելով, այնտեղ ամեն մի տարբեր համերգ կամ ասենք ներկայացում իրավունք չունի, կարծում եմ, որ պետք է սրբորեն պահպանել այդ տարածքը։ Եվ մեր փող վարչապետ Բակուր Կարապետյանը գրող հրապարակա խոսմորը կարծեմ ճանաչում են Արցախում, այո, մեր հին բերդերն է ուսումնասիրում ծրագրով, այո, եւ այդ հին բերդերի վերաբերյալ աշխատություններ է գրում, ասենք վերջերս ինքը հրատարակեց Վաճագան բարեպաշտ թագավորի գիրքը, այո, շատ ծավալուն եւ հետաքրքիր գիրքը, եւ իրեն ասեմ ներկայացրել են Նովելյան մրցանակի դափնեկրի կոչման։ Գերազանց։ Մեր սոնավանն էլ է ներկայացրել, Աստված առաջ, հայրս, այո, ժամանակին մեր ոչ ոք չի ներկայացել։ Ես վերջերս կարդացի, որ Սիամանթոյին էլ են ուզեցել ներկայացնել։ Այո։ Ասենք, դե եթե մեր Չարենցին, Թումանյանին, Դուրյանին ներկայացնեն, նրանք անպայման ցավոք նրանք ապրեցին այն ժամանակաշրջանում, այն ժամանակահատվածում, որի ընթացքում չէին քաջալերվում նման մարդիկ, ազատ խոսքը չէր քաջալերվում եւ չէր գնահատվում այնպես, ինչպես այսօր է գնահատվում։ Ես ստիպված եմ ընդհատել մեր անչափ հետաքրքիր զրույցը կարճատև գովազդային դաթարով, այնուհետև կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք մեր խոսակցությունը մեր անչափ հետաքրքիր հյուրի հետ։ Մնացեք մեզ հետ։ ՀԱԶԱՐ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն ворակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing.
Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիայի վաշն պահնա ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ներքին գործերի նախարար գեներալ Վահե Մեսրոպյանին։ Պարոն Մեսրոպյան, ինչ կասեք մյուս գրքերի մասին։ Ինչ ենք անելու։ Այստեղ այդ կարմիր գծով դա երևում է հայ-թուրքական սահմանը, որը փաստորեն այսօրվա սահմանը։ Այն ժամանակ իրավարար վճռի։ Իրավարար վճռով այս սահմանը ըստ Վուդրո Վիլսոնի այն հետազոտող խմբի ղեկավարությամբ, ովքեր որ գծել են դա։ Միջանոց իրավարար վճռի կրկնօրինակը ես Ադամ Շիֆի եւ իր գրասենյակի միջոցով ստացել եմ, նա ինձ մոտ է։ Գերազանց։ Ահա, դա շատ կարևոր փաստաթուղթ է, շատ կարևոր փաստաթուղթ է, այո։ Եվ այստեղ ինչ անել կա, հենց նշված են, թե ինչ աշխատանքներ մենք կարող ենք կատարել այս պայմաններում, ներկապահում պայմաններում, որպեսզի կարողանանք խնդրեմ, որպեսզի ցուցադրեն, իսկ դուք շարունակեք խոսել, այս գրքի մասին է խոսքը, ինչ անել։ Ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու, այո, այնտեղ ես նշել եմ, թե ինչ աշխատանքներ ենք մենք կատարում եւ շարունակում ենք կատարել, եւ հորդորում եմ, այստեղ հանդիպել եմ ես ավանդական կուսակցության ներկայացիչների հետ, թերթերի խմբագիրների հետ, մեր համայնքում ճանաչված շատ մարդկանց հետ, որոնց հետ զրուցել ենք, որոնց ես ներկայացրել եմ մեր աշխատանքները, եւ ոչ մի առարկություն չկա, որ այդ աշխատանքները պետք է կատարվի, եւ ինչքան արագ, ինչքան լավ, եւ մենք պետք է կարողանանք եւ ստորագրահ հավաքանել և քաղաքացու վկայականներ հանձնել, որպես դա փաստաթուղթ, որը ոչ թե որ մարդը տանի իր տան պատին կպցնի կամ ինչ անի, այլ այդ փաստաթուղթը կլինի պահանջատիրության փաստաթուղթը, այսինքն այդ փաստաթուղթով նա պահանջատեր է, երբ որ մենք դիմենք ՄԱԿ-ի միջազգային դատարանը, եթե դրանք ներկայացնենք, շատ ծանրակշիռ փաստարկ կլինի, որ այսքան մի քանի միլիոն այդպեսի փաստաթուղթ հավաքենք, տանենք ՄԱԿ-ի միջազգային դատարանը, ինչ պիտի ասի։ Պարոն Մեսրոպյան, ես ուզում եմ այսպեսի հարց տալ, որ կարծում եմ ոչ միայն ինձ մոտ է առաջանում այս հարցը, այլև իմ հեռուստադիտողը։ Ես ուզում եմ հարցնել, թե նախ ինչպես է վերաբերվում մեր հայաստանյան կառավարությունը այս ամենին, եթե ներկայացրել եք նրանց այս ծրագրերը եւ այլն, եւ անմիջապես երկրորդ հարցս այս է։ Ինչ եք կարծում, այն կարող է տեղ-տեղ խանգարել մեր Հայաստանի արտաքին քաղաքականության կամ ներքին քաղաքականության։ Ես քաղաքական միջավայրից, ասում եմ, հերո մարդ եմ, դրա համար ես ուղղակի որպես հայ մարդ ուզում եմ հարցնել ձեզ, արդյոք այն կխանգարի, թե կոգնի, թե պետք է սպասել ճիշտ պահին եւ ճիշտ, անգլերեն ասած, force անել, ճիշտ ժամանակին սեղմել կոճակը, որն է, մի բացեք ամբողջ ստրատեգիան, բայց մոտավորապես ես ուզում եմ հասկանալ, որովհետև դա հզոր բան է, հզոր գաղափար է, այն պետք է ճիշտ ժամանակին օգտագործել եւ ճիշտ տեղում, այդ ժամանակ գնդակը ուղիղ կդիպչի նշանակետին։ Քաղաքականությամբ չեք զբաղվում, բայց քաղաքականությունը միշտ կա։ Հիմա
Արտաքին հարաբերության այն հարցերը, որը որ մենք նշեցինք, ասենք Լիսոնյան իրավարար վճարով, ռուս-թուրքական պայմանագրերի չեղարկմամբ եւ իհարկե Կավբյուրոյի որոշման չեղարկմամբ. Այսինքն առաջներում այդ ովքեր որ առաջարկել են եւ Սփյուռքի նախարարն է առաջարկել եւ տարբեր մարտիկ էստեղ, հա, առաջարկեն որ դա խորհրդատվական ինչ որ մարմին լինի։ Բայց խորհրդատվական մարմինը մեկը որոշվելու է էլի Հայաստանի Հանրապետությունում, ասկին ազգային ժողովում, բայց մենք ուզում ենք որ այդ զբաղվի դրանով Սփյուռքը, չէ՞ որ Սփյուռքն է առաջացել այդ ցեղասպանության բռնի տեղահանման միջոցով, ուրեմն Սփյուռքն էլ պետք է զբաղվի, Սփյուռքը պետք է զբաղվի, Սփյուռքի այն կարող ուժերը, տնտեսագետներ, իրավաբաններ, քաղաքագետներ, ովքեր որ կլինեն պատգամավորներ եւ ուրեմն այդ մարմինը կաշխատի եւ կզբաղվենք արտաքին հարաբերություններով։ Շատ մեր նպատակը դա է։ Գերազանց։ Պարոն Մեսրոպյան, դուք դասավանդում եք ռազմական դպրոցում, հետո ինստիտուտում եւ ունեիք ձեր մշակած թեորիան, ուսման եւ այլն։ Դուք կարելի ասել մասնագետ եք, որը ունի եւ փայլուն պրակտիկա եւ տիրապետում է թեորիային։ Այս ամենը ես իհարկե հասկանում եմ, մեծ է ձեր դերը այստեղ Սփյուռքում, դուք կատարում եք այս գործը։ Ինչ եք կարծում, կուզեիք արդյոք շարունակել դասավանդել էլի նմանատիպ բուհում եւ ինչ է տալիս ձեզ, ես մոտավորապես հասկանում եմ ինչ է զինվորականի համար լինել ոչ իր ծառայության մեջ, որովհետեւ ես հիշում եմ, ես ինքս էլ զինծառայության իմ զինծառայության ընթացքում մեր գեներալը արդեն մեզ հրաժեշտ տվեց եւ գնաց, եւ ես հիշում եմ, ես չէի մտածում որ գեներալը կարող է արտասվել, մարդը վերջին այդ ռուսերեն եմ ասելու պլացի վրա մեզ հրաժեշտ տվեց ու սկսեց զայնով լաց լինել, ամբողջ այդ բատարեան կանգնած հետը լաց էր լինում, որովհետև ça կարծես դերասանի համար վերջին ներկայացում լինի կամ երկչի համար վերջին համերգ։ Դուք բավականին երիտասարդ եք, այնպես չի որ տարիքային պատճառով եք դուրս գալիս, բայց ի՞նչ է ձեզ համար այս պրակտիկայի մեջ չլինելը, շատ եք նեղվում, թե սա մի տեսակ հանգստացնում է ձեզ։ Այո, դա արդեն լրացել այն պակասը, որը որ ասենք այսպես թոշակի գնալուց հետո ինձ ինչ որ կարողան նեղվում էր, բայց ես 1-2 տարի որպես զինղեկ աշխատեցի դպրոցներում եւ հետո որ տեղափոխվեցի արդեն այդտեղ, սկսեցի ժամանակ ունեի մտածելու եւ մտածելու ընթացքում ասենք արդեն առաջանում էր մտքեր, որ հանձնում էի թղթին։ Դե շնորհակալ ենք անչափ ձեր մտքերը թղթին հանձնելու համար, որովհետև այն փոխանցվում է սերունդներին, դա շատ կարևոր է եւ Սփյուռքում գենոֆոնդի դաստիարակության համար եւ մեզ բոլորիս։ Շնորհակալություն անչափ հրավերս ընդունելու եւ ներկայանալու համար մեր հայ շոուին։ Շնորհակալություն անչափ։ Ազարին 985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։
Երևան Printing. Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավորապական։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendel Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendel, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Հարգելի հեռուստադիտող, մեր հայ շոուն մոտեցավ իր ավարտին և մեր հյուրն էր մեր գեներալ Վահե Մեսրոպյանը։ Մնացեք մեզ հետ։